Բարև բոլորին, այսօր մենք կխոսենք SEO Sprint կայքի մասին, որը շատ հայտնի կայք է ինտերնետում գումար վաստակելու կամ ռեկլամ անելու համար։ Կայքում գրանցվելու համար մտեք վիդեոյի ներքևի սիլկայով, դրանից հետո սեղմեք ռեգիստրացիա կոճակին, հետո այստեղ գրեք ձեր անունը, ինչպես կուզեք կայքում լինի ձեր անվանումը, հետո այստեղ գրեք ձեր իրական email-ը, հետո գրում եք ձեր հեռախոսի համարը, ինչքան գիտեմ 374, հետո ձեր համարը, կամ մյուս ձևով է կարող եք փորձել, եթե չլինի, դրանից հետո հավաքում եք այս կոդը ու սեղմում եք Prodolge-ից, դրանից հետո ձեր հեռախոսի համարին կգա subscription-յով ձեր login-ը, parole-ը ու pin կոդը, որոնք շատ կարևոր են, պահեք դրանք։ Դրանից հետո մտնում եք, հավաքում եք login ու parole-ը, ոնց որ եկելա ձեր հեռախոսին, մեծատ կարողա parole-ը մեծ ու փոքր տառերով լինի, միևնույնն է, նույն ձևի պետք է հավաքեք, որ կարողanak մտնեք ու աշիպկա չլինի։ Հավաքեք, մտեք ձեր edge-ը, ես հիմա կմտնեմ, Edge-ը մտնելուց հետո ձեզ հարցեր կտան կայքում, այդ հարցերը մի քիչ դժվար է պատասխանելը, դրա համար ես խորհուրդ կտամ ձեզ գրեք ինտերնետում ռուսերեն լեզվով ինչպես պատասխանել SEO Sprint-ի հարցերին, որ ավելի հեշտ լինի, նկարներ կգտնեք, նկարներով կտեսնեք ոնց պատասխանեք, որը ընտրեք, որ ամեն ինչ ճիշտ լինի ու գրանցվեք կայքում։ Հարցերին պատասխանելուց հետո անպայման մտեք MyLichni դաննի, այստեղ լրացրեք այս edge-երը, որտեղ որ դատարկ կլինի, մուշչինա, հետո ծննդյան թիվը, երկիրը ավտոմատ կընտրվի, այստեղ հայս թազաբանը կայք մտնելու համարա, այստեղ գրում եք ձեր webmoney-ի հաշվե համարը, վերևը VMR-ը, այսինքն ռուբլու հաշվե համարը ռտարով, ներքևը գրում եք ձեր webmoney-ի այս կոդը, վերևում ալինում հիմնականով մտնում եք webmoney-ի, կտեսնեք այդ VMI դեագրած ու այս կոդն ագրած, դրանից հետո այստեղ կարող եք թազա ձեր parole-ը գրել, օրինակ նս parole, որ հեշտ լինի, նույնը կրկնել, հետո գրեք ձեր pin-ը, որը եկել է հեռախոսամային ու սահրանից տակ, որ ձեր նաստրոյկաները սախրանից լինի։ Կարող եք ես չապին նկար ձագրուս կա անել, այստեղ կտասնում եք ու նկարանտրում եք, կցում եք edge, որ նկար կցեք դրա համար։ Կայքում աշխատելու համար, գումար աշխատելու համար կա մի քանի տարբերակ, այս զարաբոտած բաժինն ենք մտնում, օրինակ առաջինը surfing site-ը, վես ռոբոտը անցնում ենք, Prodolge-ից, օրինակ այս ռեկլամների վրա եք կտասնում ու սեղում եք Promoter Site, այստեղ SEO Sprint-ի զադանյաններն է ցույց տալի, զադանյանները կատարելով կարող եք աշխատել ավելի շատ գումար, այստեղ ասում է գնացվիր կայքում 1 ռուբլիքից, չհավատա կտես բաների, բայց կարա գցեք ձեր 2 ռուբլիը զադանյայից ստանաք, բայց չխորանաք սենց կայքերում, այստեղ հա մոռացա, օրինակ հարցերա տալի, մեկին գումարած մեկ, ինչ է հավասար, այտենց պատասխանում եք, նոր գումարը նստում է ձեր հաշվին, այստեղ հիմա փագեմ edge-ը, հաջորդը Չչենիա PSM, այս նամակներն է, որ կարդում եք ու գումար եք ստանում, մտնում ենք օրինակ այս նամակը, նամակի մեջ հարցերա տալիս կամ հենց նամակի մեջ պատասխանն է լինում, այստեղ ասում ուզում եք աշխատեք այսքան գումար, երկու հատ նիետա, մի հատ դա, ուրեմ դան պետք անտրենք, այս կազինոներին է չհավատակ, իրանք իրանց սայթերն են ռեկլամանում, ես մի քանի անգամ փորձել եմ ատենց ու հասկացել եմ, որ հետո եմ հասկացել ճիշտա, բայց կրվել եմ, փողերը կրվել եմ իրանց, այստեղ ռոպեները էլի սպասում ենք, պրծնում ա հարցին պատասխանում ենք, գումար նստում ա, հիմա էլ ցույց չենք տա, այդ պարզը երևի, այս տեստերը, տեստերն էլ ա հիմնականում շատ հեշտ լինում, այդքան դժվար չի լինում,
Այստեղ տեստեր է լինում, որ poisk եք տալի, ինչ որ site-եր եք մտնում, տեստեր է կա, որ այս կայքն եք օրինակ մտնում, այստեղ իրենց հարցերին եք պատասխանում, մոտավոր հիշելով պատասխանենք կամ կայքում նայենք, որ ավելի ճիշտ լինի, ինչքան կաշխատենք, մեծ թվեր են խոսք տալի, բայց վերջում ոչինչ չենք ստանում, օրինակ 5000 ռուբլի շատ կա, ստեկ է 5000 չեք չէ ավելի։ Այս վիդեոն երևի պետք է միացնեմ, որ ավելի ճիշտ պատասխանեմ, վիդեոյի րոպեները ընտրենք, այս ամենաշատը երևի 20 թե 20 երևի 26 ընտրենք, ինչքան ավելի քիչ ժամանակ լինենք կլինի, չէ չէ լավ, բայց որ ճիշտ եք պատասխանում, լինում աշխատեք, նայեք ճիշտ պատասխանեք, որը ստացվի, շատ սխալներն էլ չեն ընդունում, ինչքան ճիշտ պատասխանեք, այնքան շատ կգա ձեզ այդ տեստերից։ Այստեղ ամենակարևորը զադանյաներ, հանձնարարություններ կատարելն է, մտնում եք Վիպալնենի զադանի բաժինը, այստեղ պոկատեգորիա, մտնում եք օրինակ տոլկը ռեգիստրացիա, այսինքն ինչ որ մի կայքում ռեգիստրացիա եք անում առանց որևէ ակտիվության, ռեգիստրացիա եք անում, ձեր լոգին փարոլն եք տալում կայքում կամ ձեր մայլն եք տալի, այտենց իրանք նաև ստուգում են ու ձեր գումարը տալիս են, կարեք այդ ձևի զադանյաներ անել կամ տոլկը կլիկի, ինչ որ սայթերում էջեր եք տեղափոխվում, ռեկլամների վրա եք կտասնում ու տենց իրանց սայթերը համ դիտումներն ունենում, համ ռեկլամից գումար են ստանում ու դուք էլ աշխատում եք գումար։ Հիմա այս YouTube-ը էլ կա այստեղ, YouTube-ով է կարող եք աշխատել, սոցիալնի սեթի ցույց տամ, նորեկներին հենց խորհուրդ կտամ այդ սոցիալնի սեթի զադանները կատարեն, օրինակ այստեղ մի հատ կոնտակտի զադանի գտնենք, այս օրինակ ասում ա վստուպի վ գրուպու, օրինակ ասում ա վստուպի ես գրուպայի մեջ մտի, ասեղ մեկ էստեղ նաչած Վիպալնի զադանի, այս էջը բացում եք, ձեր կոնտակտով մտնում եք իրանց գրուպեն, այստեղ ասում ա մինիմում 70 դրույզա պետի ունենակ, բայց 1000-ից մեկ ա լինում, որ ես պահանջներ են ունենում, այս տիպի, օրինակ մտնում եք իրանց գրուպեն, մտնելուց հետո ձեր edge-ի կոնտակտի սիլկան եք այստեղ դնում ու ատպրավից եք անում, ինքը ստուգում ա, որ դուք գրուպի մեջ եք ու ձեր գումարը տալիս ա, այստեղ կարանք նայենք ինչքան զադանի ունի, հեսա մի հատ է զադանի ունի այստեղ ինքը, այստեղ կարող եք նայել շատ շատ կա ու մարդիկ կան 100 հատ օրինակ այս զադանից ունեն, մարդիկ կան 300 հատ ունեն ու կարաք կատարեք էլի գումար ստանաք դրա դիմաց, այստեղ կա նաև կոնկուրսներ, ես իմ ռեֆերալների համար միշտ կոնկուրսներ եմ դնում, հեսա կոնկուրսը, քիչ է գումարը ճիշտ է, բայց միշտ լինում է կոնկուրսներ, մեկ-մեկ բոնուսներ էլ եմ դնում, գումար արդեն կայքից հանել եմ 24 ժամվա ընթացքում, բայց էլի հաշվիս կա գումար, հիմա ցույց տամ ամենակարևորը, ինչքան եմ ես աշխատել այս կայքում գումար, ռեյտինգս դե շատ բարձր է, հիմա մի քիչ հետո էլ ռեյտինգից կխոսեմ, ռեֆերալներ ունեմ 334 հատ, բայց մինչ այդ մինչև 2000 հատ ունեցել եմ ռեֆերալներ, այստեղ աշխատել եմ մտեն շատ քիչ, հիմնականի ես սաղ կայքերում ռեֆերալներ եմ գրավում, մի քանի հատ ունեցել եմ էլի SEO սպրինտի կայք խախտումների համար բլակերով կային արել, որովհետև այստեղ չի կարելի բացել երկու ակաունտ մի համակարգչով ու բաբշե ուրիշ բրաուզերներով էլ արգելվում, որովհետև միամիտ կարող է գտնեն ու բլակերով կանեն ձեր ակաունտները, աշխատել եմ օբշի 46000 ռուբլի այս կայքում, մեկ ուրվին ռեֆերալներից աշխատել եմ 11000 ռուբլի, այստեղ անակտիվ ռեֆերալներ եմ վաճառել, 61000 ռուբլի եմ աշխատել, այստեղ երկու ուրվին ռեֆերալներ շատ քիչ ա եկել, հանել եմ 39000 ռուբլի, մնացած կոնկուրսներ ու ռեկլամ հնարավոր է այդ տիպի, հիմա ռեյտինգից խոսանք, այստեղ կայքում կա ռեյտինգ ու հեսա մի հատ էլ հետաքրքիր բանի մասին կխոսամ, կպատմեմ, թազա ֆունկցիա է, այստեղ սկզբնական որ գրանցվում եք, այս տիպի ա ձեր ռեյտինգը լինում, ռեֆերալների ծոքութը քիչ ա լինում, օրը կարող եք հանել մինչև 500 ռուբլի,
Հետո մանրից մինչև 20 մորվինից հետո բարձրանում է, հետո 50 մինչև բիզնեսմեն, ու բիզնեսմեն արդեն ամեն ինչ ավելի լավ է լինում։ Այստեղ կարող եք յարմրկից առնել ավելի ակտիվ ռեֆերալներ, եթե ուզենաք առնեք, գումար ունեք, ուզում եք ներդնեք այս կայքի մեջ, օրինակ ռեֆերալներ առնեք, մի ռեֆերալ, որը 2000 ռուբլի է, օրինակ, որ կարա մի տարում այդ 2000 ռուբլին հետ բերի ձեզ, այդ տիպի, կարաք ինձ գրեք, ես ստուգեմ ռեֆերալները, իսկական են, fake չեն, սարքած ակաունտներ չեն, ձեզ որ ավելի շատ կարանամ օգնեմ, ավելի ակտիվ ռեֆերալներ առնեք, որտեվ ինձ էլ է ձեր տալի, որ դուք ունենաք լավ ռեֆերալներ, ինձ էլ աուքուտ գալի երկու ուրվին ռեֆերալներից, ու համել չեն խափի ձեզ, որովհետև այստեղ շատերը խափում են ուղակի, օրինակ ռեֆերալներ են լինում, տենում եք լավ աշխատում են, բայց իրենք իսկական չեն։ Հետո կայքում կա մի հատ լավ ֆունկցիա, օրինակ Robotas-ը ռեֆերալը, մի մտնում եք այս բաժին, այստեղ կա ձեր հատուկ սիլկան, այստեղ կարաք տեքստ գրեք օգնություն ռեֆերալներին, այս սիլկայով մարդկանց եք դուք գրավում, այս սիլկան ով մտնում է գրանցվում այս կայքում, ձեր վրա գրանցվում ավտոմատ ու գումար աշխատելու ձեզ տոկոսներ այլի գալի։ Հետո կարաք այս սիլկան չօգտագործեք, այստեղ օրինակ գումար եք լցնում, ես 4 ռուբլի եմ տալի, բայց կարաք շատ տակ, եթե ուզում եք շատ-շատ ռեֆերալներ գրանցվեն ձեր վրա, ավտոմատ մարդիկ կգրանցվեն ձեր վրա, այստեղ գումարը պոպոլնից եք անում, գրում եք թիվը, օպլատա եք անում, լցում եք այստեղ ու միացնում եք այստեղ թիվը, գրում եք, այստեղ կարաք գրավիչ բաներ գրեք, մարդկանց հավաքեք ու ակտիվ կոմանդա ունենաք ռեֆերալների, որոնք աշխատելով ձեզ էլ օգուտ կտան։ Ովշեմ կայքը շատ հետաքրքիր է, այստեղ կարաք նայեք վիպլատաները ուրիշ մասնակիցների, շատ լավ կայք է SEO Sprint-ը, եթե հետաքրքիր է գրանցվեք, սիլկան կլինի վիդեոյի ներքևում, եթե կունենաք հարցեր գրեք վիդեոյի ներքևում, էլի կոմենտարիաներում կփորձեմ բոլորիդ պատասխանել, դրեք լայքեր, բաժանորդագրվեք իմ YouTube-ի էջին, նայեք իմ մյուս վիդեոները, շնորհակալություն և հաջողություն ձեզ։